Պարտքունեցողը սերմացուցի ստանադիզվարելի կո ազատական պարտանյութ եւս մարզպետարանը նրանց չիտա։ Այդ գումարների հավաքագրման ժամանակը վաղուց անցել է, սակայն պարտքերը համայնքները մարելու քայլեր դեռ չեն ձեռնարկում։ Մոտավորապես 33 միլիոն դրամի պարտք կա կուտակված ծորենի սերմացուից։ Մինչև փողը չեն տալիս, մինչև չեն հավաքում, որևէ բան չեն ստանում ոչ մեկ։ Սա է ձևը։ Փոխեք ձևը, այդ մոդեցումները թողեք, նախքին մոդեցումները։ Պարոն Մանուկյան, ելույթ եք ունենում, զեկուցումը կարդում եք, ասեք նորից խնդրում եմ, քանի անգամ ես խնդրել։ Աղաչի, մի հատ էլ աղաչի։ 2013-ի գյուղատնտեսական տարին Շիրակի մարզի համար բարենպաստ է եղել։ Արտադրվել է 106 միլիարդ դրամի համախառնբերք հացաատիկի արտադրության ծավալներով, մարզահանրապետությունում զբաղեցրել է առաջին, կարտոֆիլի արտադրությամբ երկրորդ տեղը։ Բերքը լավ էր, սակայն մարզպետը գալիք տարվա համար համայնքապետերին խորհուրդ տվեց շատ չոգևորվել։ Եղանակը լավ է եղել, պետության օգնություն լավ է եղել, բերքը լավ ստացել ենք, հանկարծ ստացի, որ միջել գյուղացիները մտածեն, թե հա վերջ, ամեն տարի նույնց է վերնելու բերքը։ Նայեք, տեսեք, ամեն ինչ հավասարաչափ բաշխում է։ Շիրակի մարզը նաև լավ ցուցանիշ է ունեցել անասնաբուծության կտրվածքով, մարզի շատ ֆերմերային տնտեսություններ կարողացել են ավելացնել անասնագլխաքանակը։ Նախարարը գոհ մնաց կառնուտի ֆերմերի աշխատանքից։ Շիրակցուն հաջողվել է տեղական և արտերկրից բերված խոշոր եղջերավորներին մեկ հարկի տակ պահել զարգացնել սկսած գործն ու հասնել շոշափելի արդյունքի։ Ունի ինչպես ներկրված ցեղատեսակի բարձր մթերատու ուրեմն կովեր, այնպես էլ տեղական ցեղատեսակի կովեր։ Տեղականը տարիս է 10 լիտր կաթ, իսկ ներկրված կովերը 20-25 լիտր։ Հիմա ինքը արդեն շահագրգռված է, որ այդ դրանց գլխականակը ավելացնի։ Բասենում եւս կոոպերատիվների ներդրումը հնարավոր է եղել ոչխարաբուծությամբ զբաղվել սկզբնական շրջանում, խնդիրներ եղել են այնուհետ հարթվել։ Ներկայում նախատեսվում են բրդի գզման մշակման արտադրամա ստեղծել, որ կարողանան զբաղվել բրդի առևտրով։ Իրանի շուկայում կապահանջարկը, սակայն պարսիկ գնորդները ըստ համայնքապետի նախընտրում են սև եւ կարմիր բուրդ գնել։ Խորամանկ քայլ կատարեցին կարմավերի մարզ ես կարմիր գույնի խոյեր բերեցինք, որպեսզի մյուս տարի այդ էլ ապացենք, որ այդ էլ ունենք, ինչս էս ունենք։ Ոչ մի ապրանքի արտահանման համար հայ գյուղացին խնդիր չի ունենաս նախարարի մաքսային միությանն անդամակցելու դեպքում լայն հնարավորություններ կլինեն նույնիսկ։ Գյուղտեխնիկան ըստ նրա ձեռք է բերվում Ռուսաստանի Դաշնությունից պտուղ բանջարեղենը եւս իրացվում է նույն ռուսական շուկայում։ Մենք եվրոպական շուկաներում շատ փոքր ծավալներում ենք ուրեմն արտահանումներ իրականացնում եւ հիմնականում դա մեր հայկական սփյուռքի արդյունքն է, որովհետեւ այն ապրանքատեսակները, որոնք մեր արտահանում ենք, դրանք ազգային ուրեմն մեր արտադրության հիմնականում կոնյա, գինի, որոշակի պահածոներ, որոնք գնում են հիմնականում այդ շուկայի համար, մեր հայկական շուկայի համար։ Իսկ այն, որ Շիրակի մարզում արտադրված կարտոֆիլը հիմնականում ոչ թե ռուսական, այլ վրացական շուկայում է սպառվում, իսկ Վրաստանը մաքսային միության անդամ չէ, նախարարն ասում է, Էլիան հանգստացնող չէ։ Վրաստանը Հայաստանն ունի ազատ առևտրի գոտի։ Արմենուհի Մինասյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։